Անկյուն գումարաձերեք հեռուստաընկերության եթերում լուրերի հոկտեմբերի 8-ի թողարկումն է, ես Լուսինե Վարոսյանն եմ, բարի երեկո։ Այսօր Կրեմլում կայացել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Փաշինյանը Մոսկվա էր մեկնել ԱՊՀ գաղտնաշողովին մասնակցելու նպատակով։ Հիշեցնենք, որ երեկ էլ Մոսկվա էր մեկնել մեր երկրի արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Երկու երկրների ղեկավարները նախ փակ հանդիպում են ունեցել, ապա հանդիպել են երկու երկրների արտաքին գերատեսչությունները ներկայացնող պաշտոնյաների հետ։ Թե ինչ են քննարկել առաջնորդները, մամուլին դեռևս հայտնի չէ, սակայն լրատվամիջոցներին հասանելի տեսագրության մեջ Փաշինյանն ու Պուտինը միմյանց քաղաքավարական ու դիվանագիտական խոսքեր են հղել։ Уважаемый Николай Владимирович, уважаемые коллеги, друзья, мы очень рады вас всех приветствовать в Москве и в рамках работы лидеров стран СНГ провести двустороннюю встречу. Только что мы с Николаем Владимировичем обсуждали текущие вопросы с глазу на глаз, но вот в таком широком составе есть возможность поговорить по всем принципиальным вопросом, представляющим взаимный интерес, и начать, конечно, видимо, целесообразно с вопросов экономического характера. Торговые и экономические отношения развиваются весьма энергично, успешно. Товарооборот достиг в прошлом году 7,4 миллиарда долларов, а в первом полугодии этого года вырос в 2,5 раза, превысив 8,3 миллиарда долларов. Если в таком темпе будем двигаться, то это означает, что торговый оборот этого года может составить 14-16 миллиардов долларов. Это рекордный показатель. Россия – ведущий иностранный инвестор в экономику Армении. Около 4 миллиардов долларов накопленные инвестиции. И то, что происходит и в рамках межправкомиссии, и в рамках делового совета, дает соответствующий хороший результат. Спасибо большое, Владимир Владимирович. Очень рад констатировать, что последние месяцы, в течение последних месяцев у нас состоялся довольно-таки активный политический диалог. Вице-премьер Аверчук приехал к нам в Ереван и состоялся не только заседание межправительственной комиссии сотрудничества, но и довольно содержательно мы поговорили по фактически всем вопросам нашей повестки. В начале октября в Ереване состоялся заседание межправительственного совета ЕАЭС, и на полях этого совета мы довольно-таки содержательно и обсуждали вопросы нашего сотрудничества и повестки Республики Армении, Российской Федерации с председателем правительства Российской Федерации Михаилом Владимировичем Мишустиным. И сегодня, конечно же, очень хорошая возможность как-то обобщить эти обсуждения. И очень рад этой возможности. Спасибо большое. Թողարկումը շարունակում ենք համայնքային և տեղական լուրերով։ Գազամատակարարման պլանային դադարեցում կլինի Լոռու մարզի մի շարք բնակավայրերում։ Գազպրոմ Արմենիա փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքների Թումանյանի գիտաբժշկական կենտրոնի կապիտալ նորոգում իրականացնելու նպատակով հոկտեմբերի 10-ին ժամը 9-ից մինչև հոկտեմբերի 11-ը ժամը 21:00-ին կդադարեցվի Լոռու մարզի Թումանյան քաղաքի Այգեհատ, Օձուն, Ամոջ, Կարմիր աղեկ, Լորուտ, Մարծ, Արևածակ, Արդվի, Հագվի, Դսեղ, Մղարտ, Ծաթեր, Քարինչ, Չկալով, Դեպե Ձորե Գետավան բնակավայրերի գազասպարողների, Թուֆենկյան հոսպիտալիտի ՍՊ-ի հյուրանոցային համալիրի, ՔՈԱՖ Smart կենտրոնի, Սարգիս Ձաղիձոր ՍՊ-ների գազալցակայանների, նշված բնակավայրերում գործող այլ տարբեր նշանակության հանրային կազմակերպությունների գազամատակարարումը։
Առողջապահության նախարարության, Առողջապահության ազգային ինստիտուտի մանկաբուժության եւ մանկական նեղ մասնագիտությունների ամբիոնը եւ Ուիգմոր կանանց եւ երեխաների հիվանդանոցը, Ստեփանավանի եւ Վանաձոր բժշկական կենտրոններում երկօրյա կրեդիտավորված անվճար դասընթացներ են կազմակերպել Լոռու մարզի բուժ հաստատությունների շուրջ 320 բժիշկների եւ բուժքույրերի համար։ Ստեփանավանի բժշկական կենտրոնում անվճար խորհրդատվություն է ստացել 98 բուժարու, 26 կին եւ 72 երեխա։ Արտակարգ դեպք Կալավերդու Էնգելս թաղամասում երեկ եւ այսօր խմելու ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, պատճառը մատակարարվող ջրի բարձր ճնշումն է, որի պատճառով նաեւ փականներ, ծորակներ ու այլ խողովակներ շարքից դուրս են եկել։ Ալավերդու Էնգելս թաղամասում մատակարարվող խմելու ջրի ճնշումը թույլատրելի նորմայից կրկնակի անգամ մեծացել ու բազմաթիվ վթարների պատճառ է դարձել։ Հիմնական վթարը թաղամասի թիվ 17 շենքի բակում է։ Տանից չփակեն, սաղինն է կտրակել։ Դե չէ որ փակեցին, չտրակեց։ Դե ես փակեցին, տանը չլա, բայց ձեր սաղի տներինը տրակել։ Ջրի հսկայական ճնշման պատճառով խողովակներ են վթարվել նաև շենքի ներսում։ Բնակարաններում շարքից դուրս են եկել ջրագծերը, փականները, ծորակները, կենցաղային տեխնիկա։ Թաղամասի բնակիչներն ասում են, մի քանի օր է մարդիկ ջրագծերի նորոգման աշխատանքներով են զբաղված։ Կրանդը բացում է, ահա որ փոքր։ Ուղղակի աշխատել ծեր չտամ։ Այ այս խնդիր է, որ սարքեն, էլ չեն գնա մեկնդի, իրանց գլխու կամ քիչ են դիփակ, քիչ են անմիջապես զանգում, կամ չգիտեմ, էլ ով հաստմա գնումա բացան նապորավ ժեղանու։ Վեոլիա ջուր ընկերության Ալավերդի տեղամասի ինժեներ Սամվել Սոխակյանի խոսքով երեկ են նույն հատվածում վերացրել վթարը, այսօր պատկերը նույնն է։ Նրա փոխանցմամբ թաղամասի բնակիչներն առանց իրենց տեղեկացնելու ջուր մատակարարող խողովակի գլխավոր փականից մի քանի անգամ ավելացրել են ջրի ճնշումը, որն էլ այս ամենի պատճառն է դարձել։ Բացել են, պտի ուժեղանար, բա ինչ պտի լեր։ Մենք կարգաբերում ենք, զադուշկ են բացում ենք մի ռեզբա, հենց երեկ ստուգել եք, չէ՞, զվերի շենքնել եք, ստուգել սրանք էլ։ Բոլորը ստուգել են, որ նորմալ էլի, ճնշումը բարձր չի լի։ Հիմա միասին կգնանք, այն փականը, որտեղ դրած է, կստուգենք ինչքան է բաց։ Դաժե գլխի չուգունի լյուկը փակած, էդ էլ են գողացել։ Այդ լյուկը սվարկա են կարել, ջարդել են, էդ էլ են գողացել։ Սամվել Սոխոկյանն ասում է, թաղամասում խմելու ջրի խողովակները նորացված են, վթարի պատճառը միմիայն բարձր ճնշումն է։ Ամենաշատը 10 տարվա խողովակներ են, 60-70 տարի նրանք ծառայության ժամկետ ունեն, բայց բացում են, ճնշումը գալիս է բարձանում, հասնում եսի մուր, խողովակը չի դիմանում արդեն, նա դրամա չի նախատեսված։ Մի շաբաթ այս գործին ենք, ով որտեղ չի ալարում ձեռքա տալիս, տանը մի քիչ բարակալում, փոխանակ զանգեն ջրմուղ, վազում են ընդեղ բացում։ Քանի ռեզբա է երեկ այդ վերևը բաց։ Մի ռեզբա ենք բացում, մի կռուկ, մի պտույտ ենք բացում, 4-5 պտույտ բացեր ասում։ Վեոլիա ջուր ընկերության աշխատակիցները մեզ ուղեկցեցին այն հատված, որտեղ գտնվում է ջրի ճնշման կարգավորիչը, ասում են ընդամենը երեկ են այստեղից նվազեցրել ջրի ճնշումը։ Լավ, տես քանի կռուկ ապա։ Նոր փակվեց։ Դեռ չի փակ։ Ոքսո փակվեց։ Քանի պտույտ է։ Քանի կռուկ էր Արթուր։ Մի հատուկ էս էլ էստի։ Չէ, հիմա ի՞նչ։ Հիմա ինչքան է։ 5 հատ։ Ընկերության աշխատակիցներն արդեն աշխատանքներ են կատարում վթարը վերացնելու ուղղությամբ։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։ Լոռիում մայիսյան ջրհեղեղի հետևանքով հիմնովին փլվել է Ձորագետում ապրող Մելիքյանների առանձնատունը։ Ընտանիքը 90-ականներից է ապրում դեպետի ափին ու ցավում են, որ այլևս երբեք չեն ապրի նույն տեղում, քանի որ վարարման հետևանքով արդեն չկա նաև հողատարածքը։ Մայիսյան աննախադեպ ջրհեղեղից Լոռիում և Տավուշում տուժեց 9 համայնքի 39 բնակավայր, ընդհանուր առմամբ հեղեղվեց 263 տուն։ Տեպետ և Աղստև գետերի վարարման հետևանքով հիմնովին փլվեց 2 առանձնատուն՝ Տավուշում, Հաղարծինում և Լոռիում, Ձորագետում։
Գուգլի դեռևս չթարմացված քարտեզներում է հիմա միայն Երևան Մելիքյանների տունը, իսկ իրականում տանից միայն այս պատն է թողել վարարած ԴՊՏ-ը։ M6 միջպետական ճանապարհին Ձորագետ հիդրոէլեկտրակայանի կամրջի հարևանությամբ կառուցված տունը երեք անչափահաս երեխայի հետ Մելիքյանները վերջին րոպեներին են հասցրել լքել։ Այն մասին, որ տարածքում երբևէ տուն է եղել, գրեթե ոչինչ չի հուշում։ Մեր ամբողջ կյանքի աշխատանքներ, բայց որ երեխեքս այդ մոմենտին մեջ չնեն, լել դուրս են եկել, մի քիչ շատ չէ բանամ, ասում եմ աստված չարած բա, որ հանկարծ երեխեքին տղես էլ, փեսես էլ, ներս մնել հենց այդ, որ քշելի պահին, մի կերպ դուրս են եկել ներսից, ուզել են վեշանեն իբր, որ տեսել են արդեն էլ ականդում, ասել են վեշանենք մեջից, մի հատ մարոժն ու ապարատ են հանել այդ մենակ, ասում եմ եկել տեսանք մոտորներից տակից փախա, մի կերպ դուրս են եկել, դա աղբյուր կար, 41 թվի պատերազմի հուշաղբյուրեր էտեղ, այն էլ ականդել տարել, փոքրիկ ծաղկանոց է դրա հետև, ամեն ինչը փշել տարել, այդ մոստի տակին սա հավաքել ու մի անգամից երևի ավելի բարձրացել ու սաղ քշել տարել։ Սահմանամերձ Մովսեսից ընտանիքը 90-ականներին է եկել Լոռի, միջպետական ճանապարհի հարևանությամբ երկար տարիներ ապրել են վագոն տնակներում, հետո տուն կառուցել, տաղավարներ, փոքրիկ խորտ կարան, ասել է թե անկախության առաջին տարիներից զբաղվել բիզնեսով։ Վարարած ԴՊՏ-ը ոչ միայն հիմնովին քանդել է բնակելի տունը, տարել վագոններն ու տաղավարները, այլ ամբողջությամբ հողատարածքը։ Մեքենան էլ ցիս դեռ եղել, այդ ծառերը, մեր ծառերը քանդել բերել, երևի այդ բանին դեմ արել, ջուրը մտել է ճանապարհներ, մի անգամից դի այդ մոստի տակով բան արել, տարել, թե չէ որ կարողան հենց այդքան վնաս չեր եղել, էլի հենց լրիվ ա քշել, ոչ մի, որ անցնում ես, կիմանաս թե տենց էլ եղել, այդեղ ոչ մի բան չի եղել, ղեկավարությանը գրել ենք, տեսնենք, սպասում ենք, տեսնենք ինչ-որ մի բան կձեռնարկեն, ինչ կստացվի, չգիտեմ, դե հենց չի, որ մենք պտի անպայման պահանջենք, ասենք պտի անեք, դե մի պետությունը որքան հնարավորություն կունենա, տնանք ինչով կաջակցեն, էլի սպասում ենք առայժմ։ Տիկին Անդարամը հիմա Ձորագետի բնակելի շենքերից մեկում որդու բնակարանում է ապրում։ Խորտկարանը իրենց ընտանիքի հիմնական եկամտի աղբյուրն էր, որն էլ չկա։ Տիկին Անդարամը կորցրած տան ու ընտանեկան բիզնեսի համար ցավում է, բայց միաժամանակ երջանիկ է, որ աղետից կարողացել են փրկվել։ Իրենց աչքի առաջ գետը քշել տարել է բեռնատար ու մի քանի ավտոմեքենա, այնպես որ փրկությունը երջանիկ պատահականություն է։ Այն մեծերն էլ ասում են, սենց բան ոչ մի անգամ չի եղել, շատ էր բարձրացել, ստեղ մի էսքան էր մնացել, որ մտնես տարածքնել, էսքան այքելին ինձ հետ տեղ վես հետ կմա, վտանգ էր, բայց այն կողքը անտարա, երեմ ջուրը մտավ են անտարը, ստեղ շատ չէ, չմտավ ստեղ։ Ջրհեղեղի հետևանքով Մելիքյանների տնտեսությունը, որ 450 քառակուսի մետր հողատարածքի վրա էր, առհասարակ չկա։ Միջպետական ճանապարհի անվտանգությունն ապահովելու համար գուցե հետագայում հողի լիցք կատարվի այդ տարածքում, սակայն որևէ շինարարություն կատարելն այդ տարածքում անիմաստ կլինի, կարծում է Տիկին Անդարամը, մնում է հաշտվել։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանը չի միացել ԱՊՀ արտգործնախարարների նիստի ընթացքում ընդունված հայտարարություններից երկուսին, այս մասին հայտնել է Հայաստանի արտգործնախարարության խոսնակը։ Նիստը հոկտեմբերի 7-ին կայացել է Մոսկվայում, նախորդելով այսօր կայանալիք ԱՊՀ գագաթնաժողովին։ Հայաստանը ընդունված հայտարարություններից չի միացել երկուսին, որոնք վերաբերում են Եվրասիայում անվտանգության ապահովման սկզբունքներին և միջազգային հարաբերություններում միակողմանի միջոցների անթույլատրելիությանը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը հույս է հայտնել, որ Հայաստանն ու Ադրբեջանը խաղաղության համաձայնագրի դրույթները կստորագրեն մոտակա 4 շաբաթների ընթացքում։ Վահագն Խաչատուրյանը այս մասին հայտարարել է Reuters գործակալության հետ զրույցում։ Վահագն Խաչատուրյանը հայտարարել է, որ Երևանը հույս ունի, որ Բաքուն կստորագրի համաձայնեցված հոդվածները մինչև նոյեմբերի 11-ից 22-ը Բաքվում կայանալիք կլիմայի փոփոխության համաժողովում։ Հայաստանի նախագահը Համբուրգի կայունության համաժողովի շրջանակներում Reuters-ին տված հարցազրույցում հայտարարել է, որ Հայաստանը հենց հիմա կստորագրեր խաղաղության պայմանագիրը, եթե դա կախված լիներ միայն հայկական կողմից։ Հուսով ենք, որ վաղ թե ուշ մենք կհասնենք այդ կետին, ասել է Խաչատուրյանը։ Հայաստանի նախագահը հավելել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախագծի որոշ հոդվածների շուրջ դեռևս բանակցություններ են ընթանում։
168-ի մի ռևյու հաղորդաշարի եթերում ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը, արտգործնախարար Արարատ Միրզոյանի և վարչապետի այցերը Մոսկվա պայմանավորել է արևմուտքի չստացված երաշխիքներով, ինչը ըստ պատգամավորի իշխանությանը դրդել է երաշխիքներ փնտրել ավելի մոտ տարածքում Ռուսաստանում և Իրանում։ Ինչը փոխվել այս ամիսների ընթացքում, որ հիմա որոշել է գնալ։ Շատ լավ հարց է, եւ ես հույսում եմ, որ մեր դատամիջոցները առիթեք ունենան իրեն այդ հարցը տան և տեսնենք ինչպես կկարողանա դիվանագիտորեն այդ հարցին պատասխանի։ Իմ կարծիքով իրենք հասկանում են, որ Հայաստանի գլխին սև ամպեր են կախված, Ադրբեջանը գնալով ավելի սանձարձակ և լկտի է դառնում, և ինչքան այս իշխանությունները խաղաղությունից են խոսում և ցույց են տալիս, որ իրենք պատրաստ են գնալ ընդառաջ և պատրաստ են գնալ զիջումների, Ադրբեջանի բանջները էլ ավելի են մեծանում, նաև վերջի երկու շաբաթվա ընթացքում երկու լրիվ նոր պահանջ ենք տեսել։ Առաջինը Փաշինյանը և իր նշանակած համադրական դատարանը թեկուզ և խոսում է, որ այլևս դեկտեմբերի 1-ը արվոչին չէ, չնայած համադրական դատարանին որևէ մեկը չէր խնդրել քիթը խոթել Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի մեջ, իրանք կոնկրետ թուղթ էին տվել է թղթի մասին խոսել, բայց քաղաքական պատվեր կատարելով, պնդում եմ, քաղաքական պատվեր կատարելով իրենք այդ հայտարարությունն են անում, Ադրբեջանն ասում է, նո, կբերես հանրաքվեի կդնես։ Իսկ հիմա էլ ասում են, եթե իրոք խաղաղություն եք ուզում, ուրեմն պատժեք պատերազմի հանցագործներին, այնպես որ ես բացարձակապես չեմ զարմանա, եթե վաղը Նիկոլ Փաշինյանը սկսի ձերբակալել և շինծու մեղադրանքներ ներկայացնել առաջի պատերազմի, ապելյան պատերազմի հերոսներին, եթե վաղը քաղաքի պլանավորումը փոխեն և Վազգեն Սարգսյան փողոց այլևս չլինի, ինքը միգուցե չգնա Վազգեն Սարգսյանը չհանի և դնի, ասենք, իր սրտի նախարար Վաղարշակ Հարությունյանի անունով, բայց կարող է այդ փողոցը չլինի, կարող է վաղը այլևս Եռաբլուր չլինի, ինչև այս մարտահրավերների պայմաններում հավանաբար այս իշխանությունները հասկանում են, որ արևմուտքը հեռու է, ԱՊՀ-ն մոտ է, մոտ է նաև հարավը, Իրանը, փորձում են ինչ-որ խնդրագրով դիմեն ԱՊՀ-ին։ Պատգամավոր Արթուր Խաչատրյանը հիշել հարցազրույցի ընթացքում խոսել է նաև հնարավոր պատերազմի, ինչպես նաև Հայաստանի արտգործնախարար վարչապետ հնարավոր հակասության մասին։ Ացվել է այնպես, որ Հայաստանի սպառնացող պատերազմի մասին խոսում է ոչ թե Փաշինյանը, այլ Արարատ Միրզոյանը։ Արարատ Միրզոյանը գնում է Վարշավա, խոսում է պատերազմի սպառնալիքի մասին։ Արարատ Միրզոյանն է խոսում, որ նոյեմբերին, այո, այդ COP29-ից հետո հնարավոր են ռազմական գործողություններ, ինչ անում Փաշինյանը։ Փաշինյանը գնում է Ֆրանսիա, հեծանիվ է քշում, գնում է ՄԱԿ, ասում է եկեք լավ բաներ ասենք, որ լավ լինի։ Գիտեք, շատ իրոք շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր նկատառում է։ Արտգործնախարարության այդ տարության մեջ էթնիկ զտումը կար։ Փաշինյանը դրա մասին ընդհանրապես չխոսեց։ Հիշեցնեմ, որ ՄԱԿ անվտանգության խորհրդի նիստում այս Արարատ Միրզոյանի բերանը, Ջերուն Բայրամովը փակեց Նիկոլ Փաշինյանին մեջ բերելով, ընդ որում ադրբեջանցին նաև Եվրանեստում ինձ ասեց, ասես Նիկոլ Փաշինյանը սենց բան է ասում, դու ինչ ես հակառակն ասում, ասում այդքան լավն է Նիկոլ Փաշինյանը, տարեք ձեզ, տանենց, կամ իրանց մեջ ինչ-որ տարբերություններ կան, կամ էլ շատ հմուտ փորձում են տարբեր բևեռներ ներկայանալ, բայց Փաշինյանը ինքը շատ բաներ ուղղակի հասկացնել է տալիս, որ COP29-ից հետո շատ հնարավոր է, որ սև ամպերը էլ ավելի, ուրեմն, էլ ավել կուտակվեն Հայաստանի գլխին։ Այսինքն, երբ վերջին կառավարություն ազգային ժողով հարցու պատասխանի ժամանակ Կաժանվյոնից ուղակի բղավում էր, բա դուք չգիտեք, որ այո, կան երկրներ, որոնք ուզում են Հայաստանը վերացնեն, որ Հայաստանը չլինի, հենց դրա մասին էր։ Թուրքիան և Ադրբեջանը ամենաառաջինը իրանք են։ Այո, հենց իրանք ուզում են, որ Հայաստանը այլևս չլինի, և պահանջները, որոնք իրենք ներկայացնում են, դա Հայաստանի ոչնչացման պահանջներ են, ինչքան էլ հիմա սրանք ճվճվան, ղժղժան ասեն, Հայաստանը երբեք այսքան անկախ չի եղել, երբեք այսքան ինքնիշխան չի եղել, Հայաստանի անկախության օրը իրականում պետք է սեպտեմբերի 10-ին լիներ, երբ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի իշխանությունների կողմից դավաճանված Արցախի Հանրապետության վրա։
Օկուպացված Շուշիում թուրքական նախարարական համաժողով է տեղի ունեցել։ Ադրբեջանի կողմից բռնազավթված հայկական Շուշի քաղաքում տեղի ունեցել թուրքական պետությունների կազմակերպության անդամ եւ դիտորդ երկրների առողջապահության նախարարների 4-րդ հանդիպումը, որը կազմակերպել է Ադրբեջանի առողջապահության նախարարությունը։ Ինչպես հայտնում է ԱՊԱՆ, միջոցառմանը մասնակցում են թուրքական պետությունների կազմակերպության գլխավոր քարտուղարը, անդամ եւ դիտորդ երկրների առողջապահության նախարարները, Ադրբեջանի նախագահի հատուկ ներկայացուցիչը Շուշիի վարչական շրջանում, ինչպես նաև գիտնականներ տարբեր երկրներից։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը նպաստում է Հայաստանի տեխնոլոգիական ոլորտի հզորացմանը եւ խթանում տնտեսական զարգացումը, այս մասին հայտնում են Հայաստանում ԱՄՆ դեսպանությունից։ Հպարտենք հայտարարել, որ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը հովանավորում է Digitech Expo 2024-ը տնտեսական հիմքեր հանուն դիմակայուն Հայաստանի ծրագրի միջոցով։ Մենք շարունակում ենք հանձնառու լինել Հայաստանի տնտեսական դիմակայունության ամրապնդմանը, իսկ բարձր տեխնոլոգիաների զարգացող արդյունաբերությունը առանցքային նշանակություն ունի այդ նպատակին հասնելու համար։ Մեր նպատակն է աջակցել Հայաստանի վերափոխմանը առաջադեմ բարձր տեխնոլոգիաների կենտրոնի, որը կխթանի զարգացումը ոչ միայն երկրի ներսում, այլև ողջ տարածաշրջանում ու աշխարհում, ասել է Հայաստանում ԱՄՆ դեսպան Քվինը։ Digitech Expo 2024-ի նման միջոցառումներն առանցքային են խթանելու նորարարությունն ու կայունությունը բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Եկեք միասին ընդլայնենք նորարարության սահմանները, ասվում է դեսպանության տարածած հաղորդագրությունում։ Այլ թեմաների մասին. Վիճակագրական կոմիտեի հրապարակած 2024 թվականի հունվար-օգոստոս ամիսներին սոցիալ-տնտեսական վիճակի մասին ամփոփագրից պարզ է դառնում, որ պետական բյուջեի եկամուտները եղել են 1 տրիլիոն 624 միլիարդ դրամ, ծախսերը 1 տրիլիոն 708 միլիարդ դրամ, պակասորդը կազմել է 84.6 միլիարդ դրամ։ Հատկանշական է, որ հարկերի ու տուրքերի մասով բյուջեի նախատեսված մուտքերը թերակատարվել են 4.7%-ով։ Ընթացիկ ծախսերի մասը նույնպես թերակատարվել է 4.4%-ով, սակայն ըստ գործառական դասակարգման խմբերի նախատեսվածից 19.4%-ով ավել է ծախսվել։ Բագրատ Սրբազանը դատի է տվել Փաշինյանին, հայցը վարույթ է ընդունվել, այս մասին գրում է հրապարակը։ Սրբազանը հուլիսի 15-ին Սուրբ Աննա եկեղեցու բակում աջակիցների հետ հանդիպմանը նշել էր Փաշինյանի դեմ հայց ներկայացնելու հիմքերը։ Նա պահանջում է զրպարտություն հանդիսացող փաստացի տվյալները հրապարակայինորեն հերքել։ Դատարանը վարույթ է ընդունել հայցը, այն մակագրվել է դատավոր Մավլինա Հարությունյանին։ Հայաստանի զինված ուժերը ավարտել են 6 միավոր ATAGS 155 մմ տրամաչափի հրետանային կայանքների փորձարկումները, որոնք մատակարարվել են Հնդկաստանի կողմից։ ATAGS հրետանային համակարգերի ձեռքբերումը զգալիորեն կբարձրացնի հայկական բանակի հնարավորությունները եւ կապահովի նրա հրետանու կրակային հզորության այդքան անհրաժեշտ աճը։ Այս ժամանակակից զենքերը արժեքավոր կդառնան երկրի սահմանները պաշտպանելու եւ նրա ազգային անվտանգությունը ապահովելու գործում, նշում է աղբյուրը։ Տավուշի մարզի Կիրանց գյուղի բնակիչները երեխաներին թույլ չեն տալիս հայ-ադրբեջանական սահմանից 50 մետր հեռավորության վրա գտնվող նորակառույց դպրոցի բակի խաղահրապարակում խաղալ։ Այս մասին այսօր NewsAM-ի հետ զրույցում պատմել է Աճարկուտի բնակիչ Կարեն Ղազարյանը, նշելով, որ բնակիչների զգուշավորության պատճառը վերջին շրջանում հակառակորդի տարածքում նկատվող կուտակումներն են։ Մոտ 10 օր առաջ պատի մոտ թշնամու զորքերի կուտակումներ էին նկատվում դեպի Աճարկուտ տանող ճանապարից, անգամ լսվում էին նրանց ձայները։ Սահմանազատման հետևանքով Ադրբեջանին անցած կամրջի վրա էլ ինչ-որ աշխատանքներ էին իրականացնում, տեխնիկա էր աշխատում, պատմել է Աճարկուտի բնակիչը։ Նրա խոսքով հենց դա է եղել պատճառը, որ Կիրանցի բնակիչներն ավելի զգուշավոր են դարձել եւ երեխաներին զգուշացնում են հեռու մնալ պատից, ընդամենը 30 մետր հեռավորության վրա գտնվող խաղադաշտից։ Պաշտոնյաները խոստացել էին, որ նորակառույց դպրոցն անվտանգ է լինելու եւ խնդիրներ չեն առաջանալու։ Այդ պատճառով էլ առաջին մի քանի օրերի ընթացքում դպրոցի տնօրինությունը նման ցուցադրական ներկայացումներ էր կազմակերպում երեխաներին տանում խաղահրապարակ, որպեսզի ցույց տան իբր իսկապես անվտանգ է, ասել է Կարեն Ղազարյանը։ Կրթական փորձագետ Մենուա Սողոմոնյանը, որին ի դեպ ընդդիմադիր հայացքների պատճառով ազատել են համալսարանից, այսօր խոսել է ակադեմիական քաղաքի մասին օրենքից, որն ըստ նրա կկազմակերպի կրթական համակարգը եւ սոցիալական բեր կդառնա հատկապես ուսանող ունեցող մարզաբնակ ընտանիքների համար։ Եվս մեկ կարևոր խնդրի մասին են ուզում խոսել, որը վերաբերում է նախագծի 40-րդ հոդվածին, ակադեմիական քաղաքի։ Ակադեմիական քաղաքի հոդվածի մեջ կա մի կետ, 5-րդ կետը, որը ասում է, որ ակադեմիական քաղաքից դուրս բուհական ենթակառուցվածքի ստեղծումը արգելվում է։ Եվ գումարած դրան, երբ որ հաշվի ենք առնում ակադեմիական քաղաքի հայեցակարգը, ինչպես նաև լիցենզավորման խստացված չափանիշները,
ապա պարզ է դառնում, որ Հայաստանի բուհերի մեծագույն մասը կամ գրեթե բոլորը, որոնք որ գործում են, փակվելու են և ուժային մեթոդներով միավորվելու են։ Սա բերելու է, խորացնելու է Երևան մայրաքաղաք և մարզեր խիստ անհամաչափ զարգացումը։ Մարզային տեղակայման 10 բուհ է փակվելու և 12 մասնաճյուղ է փակվելու։ Մարզերում սովորող ուսանողներ թվով 9000 այլևս հնարավորություն չեն ունենալու սովորել մարզերում։ Մենք գիտենք, որ մարզերից շատ ուսանողներ գալիս են և Երևանյան բուհերում են սովորում, բայց նաև շատ ուսանողներ էլ կան, ես նշեցի, թվով 9000-ը, որ նախընտրում են մնալ մարզերում և մարզերում բարձրագույն կրթություն ստանալ։ Նրանք այդ ինչ-ինչ պատճառներով, տարբեր պատճառներով, որևէ ուսումնասիրություն այդ մարդկանց կարծիքի, կարիքի, գնահատում, ընտանիքների արված չէ։ Եվ այսպես ուժային մեթոդներով 2000 աշխատակից, բուհական 2000 աշխատակից գործազրկության վտանգի առջև է կանգնել։ Այնուհետև Մենուա Սողոմոնյանը ըստ վիճակագրական կոմիտեի տվյալների ներկայացրել է, թե որ մարզում որքան ուսանող ու որքան դասախոսներ խնդիր կունենան կապված ակադեմիական քաղաքի հիմնադրման և գործունեության հետ։ Գեղարքունիքում 771 ուսանող է սովորում, այս ուսանողները հայտնվելու են չգիտեմ ինչի առաջ։ Լոռիում 2101 ուսանող է սովորում, բարձրագույն կրթություն է ստանում։ Շիրակում 3159 ուսանող է սովորում։ Սյունիքում 1106 ուսանող է սովորում, Տավուշում 1133 ուսանող է սովորում, սրանք ամենախոշոր բուհերն են։ Գեղարքունիքում 117 դասախոս է աշխատում, Լոռիում 325 դասախոս է աշխատում, Շիրակում 552 դասախոս է աշխատում, Սյունիքում 186 դասախոս է աշխատում, Տավուշում 167 դասախոս է աշխատում, այս մարդիկ իրենց մեծագույն մասը կանգնելու են գործազրկության վտանգի առաջ, և նաև դրա արդյունքում և գիտական ակտիվությունը, գիտական արդյունքն է նվազելու։ Բացի դրանից 3000 դասախոս Երևանյան բուհերում դասավանդող, իրենք հիմնական հաստիքային դասախոսներ չեն, ժամավճարով և արտաքին համատեղությամբ աշխատող դասախոսներ են, որոնք իրենց աշխատանքի հարմարավետությունից նաև ելնելով կենտրոնի հատվածներում գալիս են և դասավանդում են։ Ակադեմիական քաղաք տեղափոխվելու պարագայում այս մարդկանց ես չգիտեմ որքան մասն է ի վիճակի լինելու գնալ և դասավանդել։ Մենուա Սողոմոնյանն ասել է նաև, որ ակադեմիական քաղաքի մասին օրենքը հակասում է մեր երկրի սահմանադրությանը և սահմանափակում կրթության ոլորտում, մասնավորապես բարձրագույն կրթության մասնավոր բիզնեսի հնարավորությունը։ Բոլոր բուհերի համար սահմանվում է միայն հիմնադրամի կազմակերպաիրավական ձև, այլ ձև չի սահմանվում։ Այսինքն անգամ մասնավոր բուհերը, որոնք շահույթ հետապնդող են, նրանց արգելվում է, սա սեփականության մասին սահմանադրական իրավունքի խախտում է հանդիսանում։ Եվ նաև սրան էլ, որ գումարենք այս նախագծի, որ մի հատ իրավական փորձաքննական եզրակացություն չի եղել նոր դրվել հանրության դատին, գումարած մեջի բազմաթիվ քերականական, ուղագրական սխալները այսպիսի օրենքի համար բարձրագույն կրթության և գիտության, պարզապես, չգիտեմ, փնթիության գագաթնակ է։ Հայաստանում WSIT 2024-ի փակման արարողության ժամանակ SpaceX-ի և Tesla-ի գործադիր տնօրեն Իլոն Մասկը հատուկ ուղերձով է հանդես եկել, ոգևորություն հայտնելով երկրում ապագա նախագծերի վերաբերյալ։ Սպասվում էր, որ Մասկը տեսաուղերձով հանդես կգա, սակայն դրա փոխարեն նա բացառիկ հայտարարություն է ներկայացրել, որը հոկտեմբերի 7-ին միջոցառման ժամանակ ընթերցել է ամերիկահայ գործարար Ռազմիկ Հովագիմյանը, հաղորդում է Զարթոնք Մեդիան։ Բարև բոլորին, ցավում եմ, որ այս անգամ չկարողացա գալ Երևան, բայց հուսով եմ հաջորդ անգամ կգամ։ Ուրախ եմ Starlink-ը Հայաստան բերելու և տեղի տեխնոլոգիական համայնքի հետ որոշ հետաքրքիր նախագծերի վրա աշխատելու կապակցությամբ, տիեզերքի ուսումնասիրությունից մինչև բաց և թափանցիկ արհեստական բանականության զարգացում, որը մղում է մարդկային հասկացողության սահմանները, ասված է ուղերձում։ Մասկը հաստատել է, որ հույս ունի Հայաստանում շուտով գործարկել Starlink-ը, քայլ, որն ակնկալվում է զգալիորեն բարելավել ինտերնետ կապը հեռավոր շրջաններում։ Starlink-ի գերարակ արբանյակային ինտերնետը ներուժ ունի հեղափոխելու հաղորդակցությունը, հատկապես գյուղական վայրերում, օգնելով հաղթահարել երկրում թվային անջրպետը, գրում է Աղբյուրը։ Բացի Starlink-ից, Մասկը ցանկություն է հայտնել համագործակցել հայկական տեխնոլոգիական համայնքի հետ, տիեզերական հետազոտության և բաց արհեստական ինտելեկտի հետ կապված նախագծերում։
Ռուսաստանի Դաշնության քրեական օրենսգրքում փոփոխությունների նախագիծը, որը նախատեսում է ծանրացուցի չանգամանքներ օտարերկրյա քաղաքացիության դեպքում հանցագործություն կատարելու համար, ներկայացվել է պետդումա։ Որոշ փորձագետներ նշում են, որ եթե դրանք ընդունվեն պատգամավորների կողմից, փոփոխությունները կհանգեցնեն միգրանտների արտահոսքի, որոնք Ռուսաստան են ժամանել զբոսաշրջության կամ աշխատանքի նպատակով։ Կոմերսանտի հետ զրուցած իրավաբաններն ու փորձագետները կարծում են, որ փոփոխությունները հակասում են օրենքի առջև հավասարության, սահմանադրական սկզբունքին և կարող են նպաստել միգրանտների արտահոսքին։ Ինչպես նշում են թերթի հետ զրուցած փորձագետները, փոփոխությունների ընդունումը կհանգեցնի ավելի խիստ պատժամիջոցների, ինչը նշանակում է մուտքի արգելք և միգրանտների համար Ռուսաստանի Դաշնություն մնալու անցանկալիությունը։ Դա կբերի մարդկանց արտահոսքի, ովքեր Ռուսաստան են եկել աշխատելու կամ ճանապարհորդելու։ Մարզական մեկլուր։ Օզունի մարզադաշտում տեղի ունեցել ֆուտբոլի մանկապատանեկան հուշամրցած շար նվիրված Էդվարդ Թորոսյանի հիշատակին։ Ֆուտբոլային խաղերին մասնակցել են Ալավերդի խոշորացված համայնքի Աղթալա Շնող, Դսեղ և Օձուն բնակավայրերի թիմերը։ Արդյունքում հաղթողը ճանաչվել Աղթալայի թիմը, երկրորդ տեղն զբաղեցրել է Օձունի, երրորդ տեղը Դսեղի, իսկ չորրորդ տեղը Շնողի թիմը։ Թիմերը պարգևատրվել են հուշամրցաշարի գավաթով, նվերներով և Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի պատվոգրերով։ Առանձին նվերների են արժանացել նաև լավագույն ֆուտբոլիստները։ Մրցաշարն անցկացվել է Մետալուրգ ֆուտբոլային ակումբի նախագահ Ռուբեն Ծատինյանի աջակցությամբ, կազմակերպվել է Էդվարդ Թորոսյանի թորը Դավիթ Թորոսյանը։ Նշենք, որ Էդվարդ Թորոսյանը եղել է ֆուտբոլի և հատկապես Ալավերդու պղնձաձուլական գործարանի Մետալուրգ թիմի մեծ երկրպագու։ Ես չեմ հիշում, որ Մետալուրգը մի օր մի խաղ ունենար ու Թորոսյան Էդվարդը, Էդիկը չկար այդ խաղին, ներկա չլեր։ Իսկ հաջորդ օրը, որ գործ էին գնում, արդեն ինքը սկսում էր հետներս խաղը վերլուծելը։ Էս ոնց էր, էս սենց էր առաջարկներ էր անում։ Ուզում ենք, որ շատ լինի մրցաշարներ, խաղանք, մասնակցենք, էլի որ հաղթենք։ Պապիկս լինելով Ալավերդու պղնձագործարանի աշխատակից, բնականաբար նաև մասնակցել է Մետալուրգ ֆուտբոլային ակումբի բոլոր խաղերին, առանց բացառությունների եղել է ֆուտբոլի մեծ երկրպագու, և քանի որ այս տարի լրանում է նրա 85-ամյակը, որոշեցինք հոբելյանական տարիքը համատեղել նաև ֆուտբոլի հուշամրցաշարով։ Մոլորակի վրա մագնիսական փոթորիկ է սկսվել։ Երկիր մոլորակի վրա սկսվել է մագնիսական փոթորիկ, այս մասին հայտնում է Ֆոբոս կենտրոնի գիտաշխատող Միխայիլ Լեուսը։ Երեքշաբթի Մոսկվայի ժամանակով 5:42-ից սկսվել է մագնիսական փոթորիկ։ Համաձայն Լեուսի, այն համապատասխանում է G3 մակարդակի, որը համարվում է ուժգին։ Ուշագրավ է այն, որ կանխատեսումների համաձայն նման ուժգնության մագնիսական փոթորիկ չպետք է տեղի ունենար, սակայն իհեճուկը կանխատեսումների երկրամագնիսական դաշտի վարքագից նայել է եղել։ Լեուսը նշում է, որ մագնիսական փոթորիկը երկարատև չի լինի, առաջիկա ժամերին այն կսկսի թուլանալ։ Եվ վերջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Հայաստանի Հանրապետության տարածքում առաջիկա 2 օրը սպասվում է առանց տեղումների եղանակ, ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Քամին հարավարևմտյանը 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամու ուժգնացում 16-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Լոռիում օկտեմբերի 9-ին գիշերը սպասվում է 2-ից 6 աստիճան տաքություն, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, հետևեք իրադարձությունների զարգացմանը, եղեք տեղեկացված, իսկ մենք կհանդիպենք ցտեսությունը։